Մարինա, ես իմ տեսած ամենամեծ տներից մեկն է, որը կարող են օգտագործել որպես ամառանոց։ Շատ մեծ է իրոք, մեծ ընտանիքների համար շատ հարմար է ու ասեմ, որ հողամասի մակերեսը 3000 քառակուսի է Շատ մեծ է իրոք, տան մակերեսը 420 քառակուսի է, կա երկու ամառային խոհանոց, մեկ փակ լողավազանի համար նախատեսված հատված, անգամ ցանկության դեպքում կարող եք բաց ունենալ, որովհետև, ինչպես ասացինք, հողամասը շատ մեծ է։ Պտղատու ծառեր ունենք, ավտոհանգրվան ունենք, առանձնատունը բաղկացած է 3 հարկից, 2 լիարժեք և 1 մանսարդային։ Սա առաջի հարկն է, նախատեսված է հյուրասենյակ, խոհանոց, սանհանգույց և ննջասենյակ կարող է լինել, տարեց մարդկանց համար շատ հարմարավետ կլինի։ Այստեղ կարող է լինել ճաշելու համար հատված, կամարաձև վիտրաժներով։ Երկրորդ հարկում ունենք 3 լիարժեք ննջասենյակ։ Այս չափը պատկերացնելու համար առաջինն է, բաց պատշգամբով, շատ մեծ, մյուս սենյակից էլ կա ելք դեպի բաց պատշգամբ ու այստեղից երևում է ամառային խոհանոցը և ամբողջ բակը։ Ամառանոցի համար շատ հարմարավետ է, որովհետև օդը մաքուր է, անաղմուկ, այստեղ շատ են ամառանոցներ կառուցում, այսինքն հեռանկարային է տեղը։ Քանակ հեռավանում, գինն էլ ընդամենը 500 000 դոլար։ Իդեալական արժեք։